Աշխարհը ձեր աչքի առաջ մշուշվում է, եւ դուք կարծում եք, թե վիրահատությունից բացի այլ ելք չկա։ Իսկ ինչ կասեք, եթե իմանաք, որ ժամանակակից ակնաբույջները սկսել են հաստատել մի բան, որ մեր պապերն իմացել են դարեր շարունակ, որ կատարակտի դեմ պայքարի ուժն աճում է սովորական թփի վրա, որի կողքով մենք ամեն օր անտարբեր անցնում ենք։ Մի բան, որի մասին ձեզ երբեք չեն պատմի այն կլինիկաներում, որտեղ տեսողության վերականգնման համար 100,000-ներ են պահանջում։ Ես ձեզ կտամ մի պարզ մեթոդ, որը թույլ կտա առաջին 30 օրվա ընթացքում զգալիորեն պարզեցնել ձեր հայացքը, առանց դեղատնային թանկարժեք կաթիլների։ Բայց ամենակարևորը, ես ցույց կտամ այն մեկ ճակատագրական սխալը, որը թույլ է տալիս մարդկանց 99%-ը, մեկ վայրկյանում ոչնչացնելով այս միջոցի ողջ ուժի 70%-ը, եւ այն վերածելով սովորական անօգուտ հեղուկի։ Աշխարհը պարզ տեսնելու բանալին ձեր ձեռքերում է։ Բաժանորդագրվեք հենց հիմա եւ մեկնաբանություններում գրեք ձեր քաղաքի անունը։ Տեսնենք, թե քանի սով ենք մենք։ Վարդանը 68 տարեկան, Գյումրիից, նստած էր պատուհանի մոտ։ Նրա թորնուհին 7-ամյա Անուշիկը մի նկար էր բերել։ Պապիկ, տես, մեր տունն եմ նկարել։ Վարդանը ժպտաց, բայց սիրտը սխմվեց։ Նա տեսնում էր միայն գունավոր բծեր, մշուշոտ ուրվագծեր։ Տան կարմիր կտուրը միաձուլվում էր երկնքի կապույտի հետ։ Երբվանից էր աշխարհը կորցրել իր հստակությունը։ Ձեզ մոտ էլ է այդպես։ Ամեն օր մի փոքր ավելի խամրած, մի փոքր ավելի անորոշ։ Բժիշկն ասել էր՝ սպասիր, թող կատարակտը հասունանա, բայց սպասել նշանակում էր կորցրել այս պահերը։ Սպասել նշանակում էր այլևս երբեք հստակ չտեսնել Անուշիկի ժպիտը։ Եթե ոչինչ չանեք, այս մշուշը կդառնա անթափանց պատ, որը ձեզ կբաժանի ձեր սիրելիներից եւ կյանքի գույներից։ Դուք կդառնաք դիտորդ ձեր իսկ կյանքում, բայց պատկերացրեք մի առավոտ, երբ արթնանում եք եւ արևի առաջին շողերը ոչ թե կուրացնում են, այլ պարզ ու հստակ ուրվագծում են սենյակի առարկաները։ Այդ հույսը գոյություն ունի։ Այդ գիշեր Վարդանը երազ տեսավ։ Նա փոքրիկ տղա էր, Արցախի լեռներում։ Արշալույսն էր, օդը զնգում էր թարմությունից, իսկ նրա մեծ տատը Շուշանիկը արդեն ոտքի վրա էր։ Նրա կոշտացած, բայց զարմանալիորեն քնքուշ ձեռքերը զգուշությամբ հավաքում էին վառ կարմիր հատապտուղներ, որոնց վրա դեռ փայլում էր գիշերվա ցողը։ Ինչ բույր էր դա։ Վայրի ուրցի, անանուխի եւ հողի խառնուրդ։ Հիշում եք ձեր տատիկների այդ բույրը։ Այն անվտանգության եւ իմաստության բույր էր։ Երեկոյան ճռճռացող բուխարու մոտ Շուշանիկ տատը այդ հատապտուղները լցնում էր կավե սափորի մեջ։ Նա եռման ջուր չէր լցնում, ոչ, նա շշնջում էր հին աղոթքներ, խոսքեր, որոնք ավելի հին էին, քան այդ լեռները։ Նա գիտեր, որ բույսի ուժը ոչ թե կրակի մեջ է, այլ համբերության։ Այդ գիտելիքը մորից դստերն էր փոխանցվում, որպես ամենաթանկ ժառանգություն։ Եթե այդ ավանդույթը շարունակվեր, այսօր հիվանդանոցների սպասասրահները կիսով չափ դատարկ կլինեին, բայց մենք մոռացանք։ Իսկ այսօր ինչ, տիեզերական տեխնոլոգիաների դարաշրջանում մենք կուրանում ենք։ Ինչու՞։ Որովհետև մենք վստահեցինք դեղատների փայլուն տուփերին, ոչ թե բնությանը։ Վարդանը հիշեց, թե ինչպես էր ամիսներ շարունակ գնում 15,000 դրամանոց աչքի կաթիլներ։ Ինչ էին դրանք տալիս։ Ժամանակավոր թեթևացում, մի քանի ժամով պատրանք, թե մշուշը նահանջում է։ Դուք եք այդ ծուղակում ընկել։ Դա բուժում չէ, դա քիմիական շղարշ է, որը թաքցնում է խնդիրը, թույլ տալով, որ այն ներսից քայքայի ձեր տեսողությունը։ Այդ դեղերը ստեղծված են, որպեսզի դուք դրանցից կախվածություն ունենաք, որպեսզի ամեն ամիս վերադառնաք դեղատուն։ Դա միլիարդավոր դոլարների բիզնես է, որը կառուցված է ձեր վախի եւ հուսահատության վրա։ Բայց գիտեք ամենացնցողը որն է։ Վերջերս Վարդանին այցելած երիտասարդակնաբույժը զրույցի վերջում իջեցրեց ձայնը եւ գրեթե շշուկով ասաց. «Վարդան պապի, փակ դռների հետևում մենք բոլորս գիտենք, որ լավագույն դեղամիջոցները դեղատոմսով չեն տրվում։ Հիշեք, թե տատիկներն ինչ էին անում»։ Այդ խոսքերը Վարդանի մտքում հեղափոխություն արեցին։ Նա հասկացավ, ժամանակակից գիտությունը իր բոլոր հզոր մանրադիտակներով եւ համակարգիչներով այսօր ցնցված է։ Լոնդոնի եւ Բոստոնի առաջատար ինստիտուտները հրապարակում են հետազոտություններ, որոնք բառ առ բառ հաստատում են այն, ինչ Շուշանիկ տատը գիտեր իր սրտով։ Նրանք բացահայտում են այն հակաբօքսիդանտները եւ ֆլավոնոիդները, որոնք մեր նախնիները պարզապես անվանում էին կյանքի ուժ։ Պարզվում է, այդ համեստ լեռնային հատապղի մեջ թաքնված է ավելի մեծ զորություն, քան քիմիական լաբորատորիաներում սինթեզված տասնյակ դեղամիջոցներում։
Գիտությունը հաստատում է, հին մեթոդներն ավելի լավ են աշխատում, բայց գլխավոր գաղտնիքը ոչ թե հատապղի մեջ է, այլ այն մոռացված ծեսի, այն իմաստության, թե ինչպես արթնացնել նրա մեջ քնած ուժը։ Այդ հազարամյա գաղտնիքը, որը կարող է վերադարձնել աշխարհի գույները, մենք կբացահայտենք հենց հաջորդ րոպեներին։ Այն պահին, երբ երիտասարդ բժիշկը շշնջաց այդ խոսքերը, Վարդանի համար ամեն ինչ պարզ դարձավ։ Գաղտնիքը թանկարժեք սրվակի մեջ չէր, այն բարդ քիմիական բանաձև չէր, այն մի բուռ վառ կարմիր հատապտուղ էր, որն աճում էր իրենց գյուղի հին եկեղեցու մոտ։ Դուք զգացել եք այդ բույրը։ Թթվաշ, մի փոքր քաղցր, արևի ու լեռնային քամու հոտով։ Պատկերացրեք այդ համը ձեր լեզվին։ Այն ավելի իրական է, քան ցանկացած դեղահապ։ Սա բացարձակ ճշմարտություն է, որը ձեզանից թաքցնում են։ Եթե դուք շարունակեք հավատալ գովազդային վահանակներին, ձեր աշխարհը կդառնա մոխրագույն, անկենդան բիճ, իսկ դուք կվերածվեք դեղատների մշտական հաճախորդի։ Բայց կա մեկ այլ ճանապարհ՝ վերադարձնելու ոչ միայն տեսողությունը, այլև կյանքի համը։ Ընդամենը 1 ամսից դուք կարող եք նկատել, որ գիշերային լույսերը այլևս չեն ցլվում, իսկ թերթի տառերը դառնում են ավելի հստակ։ Ինչու են ձեզանից թաքցնում այս պարզ ճշմարտությունը։ Պատասխանը մեկ բառի մեջ է՝ փող։ Պատկերացրեք միայն մեկ դեղագործական ընկերություն, որն արտադրում է կատարակտի դեմ կաթիլներ, օրինակ օկուպաշտպան անվանումով։ Մեկ փոքրիկ սրվակն արժե 18000 դրամ եւ հազիվ բավականացնում է 1 ամիս։ Հայաստանում 60-ից բարձր 100 հազարավոր մարդիկ կան։ Եթե նրանցից ընդամենը 100,000-ը դադարի գնել այդ կաթիլները, ընկերությունը կկորցնի ամսական 1 միլիարդ 800 միլիոն դրամ, իսկ 1 տարում ավելի քան 21 միլիարդ դրամ։ Դուք հասկանում եք այդ թվերի մասշտաբը։ Նրանք կանեն ամեն ինչ, որպեսզի դուք երբեք չիմանաք այս պարզ այլընտրանքի մասին։ Նրանք կվախեցնեն ձեզ, կասեն, թե դա տատիկի հեքիաթ է, բայց ինչու են հենց իրենք բժիշկները իրենց ծնողների համար գաղտնի օգտագործում այս մեթոդը։ Եկեք պարզ բացատրենք, թե ինչպես է սա աշխատում։ Ձեր աչքի ոսպնյակը նման է ձեր տան պատուհանի մաքուր ապակուն։ Տարիների ընթացքում արևը, փոշին, ստրեսը այդ ապակու վրա թողնում են կեղտի բարակ շերտ։ Սա է կատարակտը։ Դեղատնային կաթիլները նման են խոնավ շորի, որով դուք դրսից սրբում եք ապակին։ Այն մի պահ թափանցիկ է դառնում, բայց կեղտը մնում է։ Իսկ այն, ինչի մասին մենք խոսում ենք, բոլորովին այլ բան է։ Պատկերացրեք մի հզոր, բնական լուծույթ, որը դուք խմում եք։ Այն արյան միջոցով հասնում է ձեր աչքին եւ սկսում է լվանալ այդ կեղտոտ ապակին, ոչ թե դրսից, այլ ներսից, մոլեկուլ քայքայելով կուտակված ժանգը։ Դուք զգում եք տարբերությունը։ Մեկը քողարկում է խնդիրը, մյուսը լուծում է այն արմատից։ Վարդանը հիշեց իր պապին, Սարգիս ապերին, ով ապրում էր Ղարաբաղի Հադրութի շրջանի Տող գյուղում։ Սարգիս ապերը ապրեց 105 տարի։ Նա աչքի բժշկի դեմք երբեք չէր տեսել, բայց մինչև իր կյանքի վերջին օրը կարողանում էր հեռվում անածող ոչխարներին հաշվել։ Ինչն էր նրա գաղտնիքը։ Ոչ մի հրաշք։ Ամեն առավոտ նախաճաշից կես ժամ առաջ նա խմում էր մի մեծ բաժակ թթվաշ սաթի գույն ունեցող թուրմ։ Նրա կինը Վարդուշ տատը այդ հատապտուղները հավաքում էր ոչ թե ամռանը, երբ դրանք հյութալի էին, այլ ուշ աշնանը, առաջին սրտահարությունից հետո։ Նա ասում էր. «Ցուրտը տխի մեջ ուժն է կրկնապատկում»։ Այսօր գիտությունն ապացուցում է, որ ցածր ջերմաստիճանը կտրուկ բարձրացնում է վիտամին C-ի եւ ֆլավոնոիդների կոնցենտրացիան։ Մեր նախնիները դա գիտեին առանց լաբորատորիաների, իսկ ժամանակակից գիտությունը դետեկտիվի պես հետևում է այս հին հետքերին։ Լոնդոնի թագավորական քոլեջի գիտնականները դոկտոր Քրիստոֆեր Համոնդի գլխավորությամբ անցկացրին ցնցող մի հետազոտություն։ Նրանք 10 տարի շարունակ ուսումնասիրել են ավելի քան 300 զույգ միաձվանի երկվորյակների։ Արդյունքները ցնցեցին բժշկական աշխարհը։ Այն մարդիկ, ովքեր սննդի միջոցով ստանում էին մեծ քանակությամբ վիտամին C, կատարակտի զարգացման 33%-ով ավելի ցածր ռիսկ ունեին։ Սա պարզապես թիվ չէ, սա նշանակում է, որ յուրաքանչյուր երրորդ վիրահատություն կարող էր չլինել։ Երևանցի երիտասարդ ակնաբույժ Արմեն Պետրոսյանը, տեսնելով իր 72-ամյա հոր տեսողության կտրուկ վատթարացումը, հուսահատության մեջ էր։ Թանկարժեք դեղերը չէին օգնում։ Մի օր նա հիշեց լորվա իր տատիկի պատմությունները եւ որոշեց ռիսկի դիմել։ Նա սկսեց իր հոր համար պատրաստել այս հին թուրմը։ 2 ամիս անց նրա հայրն առանց ակնոցի կարդում էր Թորան նամակը։ Այժմ բժիշկ Պետրոսյանը գաղտնի խորհուրդ է տալիս այս մեթոդը իր ամենամտերիմ հիվանդներին։ Վարդանը հասկացավ, ընտրությունը պարզ է։ Կամ շարունակել կերակրել մի համակարգ, որը հարստանում է քո ցավի հաշվին, կամ վերադառնալ արմատներին եւ վերադառնալ արմատների իմաստությանը։ Վարդանը լսում էր այս ամենը եւ նրա մեջ պայքարում էին երկու զգացում՝ հիշողությունը եւ տրամաբանությունը։ Տատիկի պատմությունները ջերմացնում էին հոգին, բայց 21-րդ դարի մարդը ապացույցներ էր ուզում։
Ձեր մեջ էլ է այդպես։ Դուք ուզում եք հավատալ, բայց մի ներքին ձայն շշնջում է, իսկ եթե սա ուղղակի հեքիաթ է, եկեք միասին անջատենք զգացմունքները եւ միացնենք գիտության սառը լույսը։ Եթե դուք անտեսեք այս գիտությունը, ձեր աչքի սպիտակուցները կշարունակեն քայքայվել։ Այդ գործընթացն անդարձելի է դառնում որոշակի կետից հետո։ Դուք ունեք ընդամենը 3-5 տարի, մինչև մշուշը վերածվի անթափանց պատի։ Բայց պատկերացրեք, որ ընդամենը 60 օր հետո դուք կարող եք նայել երեկոյան լուսավոր քաղաքին, առանց լույսերի շուրջ առաջացող ցրված օղակների։ Այս հույսը հիմնված է անհերքելի փաստերի վրա։ Եկեք հասկանանք, թե ինչ է կատարվում ձեր աչքում հենց հիմա։ Պատկերացրեք ձեր աչքի ոսպնյակը որպես թարմ հյութալի խնձորի կտոր։ Եթե այն թողնեք սեղանին, ինչ կլինի։ Այն կսկսի մգանալ, չէ՞։ Դա օքսիդացումն է, թթվածնի ագրեսիվ հարձակումը։ Ճիշտ նույն բանը տեղի է ունենում ձեր ոսպնյակի նուրբ սպիտակուցների հետ։ Արևի լույսը, ստրեսը, վատ սնունդը ձեր աչքում ծնում են միլիարդավոր ագրեսիվ վանդալների, ազատ ռադիկալների։ Նրանք անխնա ռմբակոծում են ոսպնյակի բյուրեղյա կառուցվածքը, առաջացնելով ժանգ։ Հիմա ինչ կանեք, որպեսզի խնձորի կտորը չմգանա։ Ճիշտ է, վրան կիտրոնի հյութ կքամեք։ Կիտրոնի հյութը վիտամին C-ն, հզոր հակաօքսիդանտ է, այն ստեղծում է անտեսանելի վահան, որը չեզոքացնում է այդ վանդալներին։ Հարվարդի համալսարանի կողմից հրապարակված ցնցող մի տվյալ ցույց է տվել, որ ամենացածր վիտամին C-ի մակարդակ ունեցող մարդկանց մոտ կատարակտի զարգացման ռիսկը 64%-ով ավելի բարձր է։ Սա նշանակում է, որ 10 վիրահատությունից 6-ը կարող էր կանխվել։ Այս գիտական դետեկտիվի պատմությունը սկսվել է դեռ 1970-ականներին Մոսկվայի Սեչենովի անվան բժշկական համալսարանում։ Դոկտոր Ելենա Իվանովան տարիներ շարունակ ուսումնասիրում էր Կովկասի լեռնային շրջանների երկարակյացների ֆենոմենը։ Նա նկատեց մի զարմանալի օրինաչափություն։ Այն գյուղերում, որտեղ մարդիկ ավանդաբար խմում էին մասուրի թուրմ, 90-նանց մարդկանց մոտ կատարակտը գրեթե բացակայում էր։ Նրա հետազոտությունները փակվեցին եւ արխիվացվեցին։ Ինչու՞։ Որովհետև դեղագործական լոբին այն ժամանակ էր հզոր, բայց ճշմարտությունը հնարավոր չէ հավերժ թաքցնել։ Տարիներ անց Երևանի Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի երիտասարդ բժշկուհի Անահիտ Սարգսյանը պատահաբար գտավ այդ հին հետազոտությունը։ Նրա սեփական հայրը 70-ամյա Կարենը արդեն գրեթե չէր կարողանում մեքենա վարել մթնշաղին։ Անահիտը թերահավատ էր, բայց հուսահատ։ Նա սկսեց գաղտնի պատրաստել թուրմը իր հոր համար, խստորեն հետևելով տատիկի խորհուրդներին։ 2 ամիս անց Կարենի տեսողության սրությունը ստուգող աղյուսակում բարելավվել էր 2 տողով։ Դա անհավանական էր։ Անահիտը ցնցված էր։ Նա իր արդյունքները ցույց տվեց իր ավագ գործընկերոջը, պրոֆեսոր Հակոբյանին։ Պրոֆեսորը ժպտաց եւ ասաց. «Աղջիկս, ես դա իմ մոր համար անում եմ արդեն 10 տարի։ Եկեք համեմատենք։ Դեղատնային կաթիլները պարունակում են սինթետիկ վիտամիններ, որոնք օրգանիզմը յուրացնում է ընդամենը 10-15%-ով։ Մասուրի թուրմը բնական կենսահամալիր է, որտեղ վիտամին C-ն ուղեկցվում է ֆլավոնոիդներով, որոնք յուրացումը բարձրացնում են մինչև 90%։ Դեղերի կողմնակի ազդեցությունների ցանկը երկար է՝ այրոց, կարմրություն, ճնշման բարձրացում։ Մասուրի թուրմի միակ հնարավոր խնդիրը ստամոքսի գրգռումն է, որից հեշտությամբ կարելի է խուսափել։ Իսկ գինը՝ 1 ամսվա դեղորայքը 18,000 դրամ, 1 ամսվա մասուրը 1000 դրամ, տարբերությունը 18 անգամ է։ Վարդանը հասկացավ, սա այլևս հեքիաթ չէր։ Սա գիտություն էր, որը հաստատում էր իր նախնիների իմաստությունը։ Նա պատրաստ էր գործելու։ Ոչ թե կուրորեն, այլ գիտակցված։ Նա պատրաստ էր սովորելու այն ճիշտ բաղադրատոմսը, որը կյանքի էր կոչում այդ բոլոր գիտական հրաշքները։ Վարդանը վերջապես պատրաստ էր։ Նա հասկացել էր, գիտելիքն առանց ճիշտ գործողության դատարկ ձայն է։ Սա ամենակարևոր մասն է։ Այստեղ սխալվելու իրավունք չունեք։ Մի փոքր սխալը կարող է հզոր դեղամիջոցը վերածել անօգուտ թեյի։ Ձեզ թվում է, թե դուք բուժվում եք, բայց իրականում պարզապես ժամանակ եք կորցնում։ Իսկ ժամանակը ձեր դեմ է աշխատում։ Յուրաքանչյուր կորցրած օրը ձեր աչքի ոսպնյակում ավելանում են հազարավոր նոր վնասված սպիտակուցներ։ Եթե դուք շարունակեք սխալ պատրաստել, 1 տարի անց վիրահատությունն անխուսափելի կդառնա։ Բայց եթե դուք ամեն ինչ անեք ճիշտ, ինչպես ես կսեմ, ապա առաջին իսկ շաբաթվա վերջում կնկատեք, որ առավոտյան աչքերում այրոցի զգացումը նվազել է։ Սա ձեր մարմնի առաջին շնորհակալությունն է լինելու։ Առաջին եւ գլխավոր բաղադրիչը՝ մասուրը, բայց ոչ բոլորը։ Մի գնեք այն սուպերմարկետի փայլուն տոպրակներից, գնացեք Գյումրու շուկա կամ Երևանի գումի տնական բաժին։ Փնտրեք այն տատիկներին, ովքեր բերում են Տավուշի կամ Լոռու լեռներից։ Իսկական բուժիչ մասուրը պետք է լինի մուգ կարմիր, գրեթե բալի գույնի, ոչ թե նարնջագույն։ Այն պետք է լինի կնճռոտ, բայց ամուր։ Եթե սեղմելիս փոշի անում է, ուրեմն հին է եւ կորցրել է ուժի 70%-ը։
Բույրը պետք է լինի թթվաշ քաղցր, մի փոքր խնթոր հիշեցնող։ Եթե խոտի հոտ է գալիս, ուրեմն սխալ են չորացրել։ Սա շատ կարևոր է։ Կեղծիքը ոչ միայն անօգուտ է, այլև կարող է վնասել։ Գերմանիայում հասկացված մի հետազոտություն ցույց է տվել, որ սխալ պայմաններում չորացրած մասուրի մեջ կարող են առաջանալ միկոտոքսիններ, որոնք վնասում են լյարդը։ Եվ այսպես կատարյալ բաղադրատոմսը։ Վերցրեք ճիշտ 2 ճաշի գթալ չոր մասուր, ոչ ավել, ոչ պակաս, սա մոտ 30 գրամ է։ Դրեք այն փայտե հավանգի մեջ և թեթևակի տրորեք։ Ընդամենը 3-4 հարված, որպիսի պտուղները ճաքեն։ Մի մանրացրեք, ձեզ պետք է ճաքած պտուղ, ոչ թե փոշի։ Այժմ վերցրեք 1 լիտրանոց լավ ապակե թերմոս, ոչ թե մետաղական։ Լցրեք մեջը տաք ջուր, թափահարեք և թափեք։ Թերմոսը պետք է տաք լինի։ Լցրեք տրորված մասուրը տաք թերմոսի մեջ։ Հիմա ամենակարևոր պահը։ Թեյնիկով ջուրը հասցրեք եռման աստիճանի։ Անջատեք կրակը և սպասեք ճիշտ 7 րոպե, ժամացույցով։ Ջերմաստիճանը կիջնի մինչև 80 աստիճան։ Սա կախարդական թիվն է։ Լցրեք այդ ջուրը թերմոսի մեջ, ամուր փակեք և թողեք ճիշտ 10 ժամ։ Իդեալական է դնել գիշերը։ Առավոտյան քամեք թուրմը 3 շերտ թանձիվով, որպեսզի մանր մազիկները մնան։ Դրանք կարող են գրգռել կոկորդը։ Առաջին բաժակը խմեք առավոտյան նախաճաշից 30 րոպե առաջ։ Խմեք դանդաղ, կում-կում։ Առաջին իսկ րոպեներին ձեր արյան մեջ կհայտնվեն միլիոնավոր հակաօքսիդանտ մոլեկուլներ։ 1 ժամ անց դրանք կհասնեն ձեր աչքերին և կսկսեն իրենց մաքրման աշխատանքը։ Օրվա ընթացքում խմեք ևս 1 բաժակ։ Մի խմեք օրական 2 բաժակից ավել։ Առաջին շաբաթվա ընթացքում կարող եք նկատել, որ մեզի գույնը մի փոքր մգացել է։ Մի վախեցեք, դա նշան է, որ ձեր օրգանիզմը սկսել է ակտիվորեն դուրս բերել տոքսինները։ Ես ուզում եմ ձեզ պատմել 72-ամյա երևանցի ուսուցչուհի Տիկին Գայանեի մասին։ Նրա ախտորոշումը սկսվող կատարակտ էր 2 աչքում։ Նա ծախսել էր ավելի քան 400,000 դրամ տարբեր կաթիլների և վիտամինների վրա։ Արդյունք չկար։ Նա պատահաբար իմացավ այս մեթոդի մասին իր գյուղացի հարևանուհուց։ Սկզբում նա ծիծաղեց, բայց հուսահատությունը ստիպեց փորձել։ Նա ամեն օր ժամացույցի պես պատրաստում էր թուրմը, հետևելով բոլոր կանոններին։ Առաջին ամսում նա ոչ մի փոփոխություն չնկատեց և ուզում էր թողնել, բայց ամուսինը համոզեց շարունակել։ 3-րդ ամսվա վերջում նա հանկարծ նկատեց, որ կարողանում է կարդալ հեռուստացույցի ներքևի գովազդային տողը։ 6 ամիս անց բժիշկը զննելով նրա աչքերը չէր հավատում։ Ոսպնյակի պղտորումը ոչ միայն չէր զարգացել, այլև նկատելիորեն նվազել էր։ Այսօր Տիկին Գայանեն կրկին թել է անցկացնում ասեղի միջով և թոռների համար գուլպա է գործում։ Վարդանը լսում էր այս պատմությունը և իր մեջ զգում էր վճռականության ալիք։ Նա գիտեր, որ սա իր ճանապարհն է։ Նա գիտեր, որ այս պարզ բաղադրատոմսը կարող է փոխել ամեն ինչ։ Բայց սա դեռ սկիզբն է։ Գոյություն ունի մի փոքրիկ, բայց աներևակայելի հզոր հավելում, որը կարող է այս թուրմի ազդեցությունը կրկնապատկել։ Մի գաղտնիք, որի մասին գիտեն միայն ամենափորձառու բուսաբույժները։ Եվ ես ձեզ կպատմեմ դրա մասին։ Վարդանը սկսեց պատրաստել իր առաջին թուրմը։ Նա ամեն ինչ արեց ճշգրիտ, ինչպես սովորել էր։ Բայց նա չգիտեր մի բան։ Գոյություն ունեն գաղտնիքներ, որոնց մասին ձեզ երբեք չեն պատմի բժշկի կաբինետում։ Ոչ թե որովհետև չեն ուզում, այլ որովհետև 15 րոպեի մեջ դա անհնար է։ Քչերը գիտեն, որ մասուրի թուրմի ուժը կարելի է բարձրացնել 40%-ով, ընդամենը մի պարզ շնչառական վարժության միջոցով։ Դուք ուզում եք ստանալ առավելագույն օգուտը, ուրեմն լսեք ուշադիր։ Եթե դուք պարզապես խմեք թուրմը և շարունակեք ձեր գործերը, դուք կկորցնեք նրա ներուժի գրեթե կեսը։ Ձեր աչքի մազանոթները լարված են, արյան հոսքը դանդաղ է, իսկ առանց արյան ակտիվ շրջանառության բուժիչ նյութերը պարզապես չեն հասնի ոսպնյակին։ Բայց ընդամենը 5 րոպեի ընթացքում դուք կարող եք բացել այդ ճանապարհները և թույլ տալ, որ կենարար ուժը հասնի իր նպատակին։ Ահա այն մեթոդը, որն օգտագործում են ամենափորձառու բժիշկները իրենց համար։ Նախքան թուրմի առաջին կումն անելը, նստեք հարմանավետ, ուղղեք մեջքը, փակեք աչքերը, ձեռքի ափերը տրորեք իրար, մինչև դրանք տաքանան։ Այնուհետև տաք ափերը դրեք փակ աչքերի վրա, առանց սեղմելու։ Դուք պետք է զգաք հաճելի խորը ջերմություն։ Հիմա սկսեք շնչել։ Դանդաղ խորը ներշնչեք քթով, հաշվելով մինչև 4-ը։ Զգացեք, թե ինչպես է թթվածինը լցնում ձեր թոքերը։ Պահեք շունչը, հաշվելով մինչև 7-ը։
Այս պահին ձեր արյան մեջ թթվածնի մակարդակը հասնում է գագաթնակետին, եւ անոթները սկսում են լայնանալ։ Այնուհետև դանդաղ արտաշնչեք բերանով, հաշվելով մինչև 8-ը։ Արեք այս վարժությունը 5-6 անգամ։ Դրանից հետո վերցրեք թուրմի բաժակը եւ արեք առաջին կումը։ Դուք կզգաք, թե ինչպես է հեղուկի ջերմությունը տարածվում ձեր մարմնում։ Շարունակեք խմել դանդաղ, պահպանելով հանգիստ, խորը շնչառությունը։ Սա ոչ թե միստիկա է, այլ մաքուր ֆիզիոլոգիա է։ Դուք հանգստացնում եք նյարդային համակարգը, ինչը հանգեցնում է աչքի մազանոթների լայնացմանը եւ արյան հոսքի ավելացմանը մինչև 40%։ Ճապոնիայի Տոհոյի համալսարանի կողմից անցկացված հետազոտությունը ցույց է տվել, որ այսպիսի շնչառական տեխնիկաները զգալիորեն բարելավում են աչքի ներքին ճնշումը եւ ցանցաթաղանթի սնուցումը։ Մեր մարմինն ապրում է ռիթմերով։ Առավոտյան այն արթնանում է, երեկոյան պատրաստվում քնի։ Այդ պատճառով թուրմի օգտագործումը նույնպես պետք է համապատասխանի այդ ռիթմերին։ Առավոտյան բաժակը խմեք արթնանալուց հետո 30-40 րոպեի ընթացքում։ Այս պահին ձեր նյութափոխանակությունն ամենաակտիվն է, եւ բուժիչ նյութերը կյուրացվեն առավելագույնս արդյունավետ։ Երկրորդ բաժակը խմեք ոչ թե քնելուց առաջ, այլ ժամը 16-17:00-ի սահմաններում։ Սա այն ժամն է, երբ օրգանիզմի էներգիան սկսում է նվազել, եւ այս թուրմը կտա նրան երկրորդ շունչ, օգնելով վերականգնվել օրվա սթրեսից։ Եվ եւս մեկ գաղտնիք՝ բուժումը սկսեք աճող լուսնի ժամանակ։ Մեր տատիկները գիտեին, որ այս շրջանում օրգանիզմն ավելի լավ է յուրացնում եւ կուտակում օգտակար նյութերը։ Դա կարող է սնահավատություն թվալ, բայց ժամանակակից քրոնոբիոլոգիան ուսումնասիրում է լուսնի ցիկլերի ազդեցությունը մարդու հորմոնալ համակարգի վրա։ Ես ուզում եմ ձեզ պատմել 69-ամյա Արթուրի մասին Վանաձորից։ Նա նախկին վարորդ էր։ Աչքի գլաուկոմայի եւ սկսվող կատարակտի պատճառով նա ստիպված էր թողնել իր սիրելի աշխատանքը։ Նա դարձել էր փակ, դյուրագրկիռ, տանից դուրս չէր գալիս, ծախսել էր իր ողջ խնայողությունները թանկարժեք բուժման վրա, բայց ապարդյուն։ Մի օր նրա թորնուհին համացանցում գտավ այս մեթոդի մասին տեղեկություն։ Արթուրը թափահարեց ձեռքը, հեքիաթներ, բայց կինը համառեց։ Նա սկսեց ամեն օր պատրաստել թուրմը եւ կատարել շնչառական վարժությունները Արթուրի հետ։ Առաջին ամիսներին ոչինչ տեղի չունեցավ։ Արթուրը զայրանում էր, ասում էր՝ ժամանակի կորուստ է, բայց 4-րդ ամսում մի բան փոխվեց։ Մի երեկո նա նայեց պատուհանից դուրս եւ ասաց. «Գիտես, աստղերն այսօր ավելի պարզ են երևում»։ Դա առաջին հույսի շողն էր։ 6 ամիս անց նա կարողացավ կարդալ թերթի խոշոր վերնագրերը։ 1 տարի անց նրա աչքի ճնշումը նորմայի սահմաններում էր, իսկ կատարակտի զարգացումը լիովին կանգ էր առել։ Այսօր Արթուրը կրկին նստում է իր հին Վոլգայի ղեկին։ Նա ոչ միայն վերադարձրեց իր տեսողությունը, այլև վերադարձրեց իր կյանքը։ Վարդանը լսեց այս ամենը եւ հասկացավ, որ ճանապարհի միայն կեսն է անցել։ Պարզ բաղադրատոմսը հզոր է, բայց այս լրացուցիչ տեխնիկաները այն վերածում են իսկական զենքի, ծերության դեմ պայքարում։ Նա գիտեր, որ հիմա ամեն ինչ կախված է իր համբերությունից եւ հետևողականությունից, բայց նա նաեւ զգում էր, որ մոտենում է մի կարևոր սահմանագծի։ Մի կողմում իմաստությունն ու բնությունը, մյուս կողմում ժամանակակից բժշկության խիստ նախազգուշացումները, եւ նա պետք է գտներ ճիշտ հավասարակշռությունը։ Վարդանը ոգևորված էր։ Նա իր ձեռքում զգում էր հույսի բանալին։ Բայց հենց այստեղ է թաքնված ամենամեծ վտանգը։ Երբ մենք ոգևորված ենք, մենք դառնում ենք անզգուշ, եւ այս հարցում անզգուշությունը կարող է ձեզ համար շատ թանկ նստել։ Դուք հասկանում եք դա։ Սա խաղ չէ, սա ձեր առողջությունն է։ Եկեք խոսենք ուղիղ եւ անկեղծ, առանց վարդագույն ակնոցների։ Ես ձեզ տվել եմ հզոր զենք, բայց եթե դուք այն սխալ օգտագործեք, այն կհարվածի հենց ձեզ։ Եթե դուք անտեսեք այս նախազգուշացումները, դուք կարող եք ոչ թե բուժել ձեր աչքերը, այլ լուրջ վնաս հասցնել ձեր ստամոքսին կամ երիկամներին։ Ձեր տարիքում յուրաքանչյուր սխալ կարող է դառնալ ճակատագրական, բայց եթե դուք լսեք ինձ ուշադիր, դուք կստանաք ոչ միայն անվտանգ, այլև կրկնակի արդյունավետ բուժում։ Խստիվ արգելվում է։ Եթե դուք ունեք ստամոքսի խոց կամ գաստրիտ սրացման փուլում, մոռացեք այս թուրմի մասին։ Մինչև ձեր վիճակը չկայունանա, մասուրի թթուները կարող են առաջացնել ներքին արյունահոսություն։ Ձեզ պետք է այդպիսի ռիսկ։ Երկրորդ, թրոմբոֆլեբիտ։ Եթե ձեր արյունը խիտ է եւ դուք ունեք թրոմբների առաջացման հակում, այս թուրմը կարող է վտանգավոր լինել։ Մասուրը պարունակում է վիտամին K, որը բարձրացնում է արյան մակարդելիությունը։ Երրորդ, երիկամների քարեր, հատկապես օքսալատային։ Մասուրը կարող է խթանել դրանց աճը։ Եթե ունեք այս խնդիրներից որևէ մեկը, սա ձեր ճանապարհը չէ, բայց կան այլ, ավելի անվտանգ մեթոդներ, որոնց մասին մենք կխոսենք ավելի ուշ։ Ամեն տարի Հայաստանում 65-ից բարձր տարիքի մարդկանց շրջանում մահացությունների ավելի քան 40%-ը կապված է սիրտ
սրտանոթային հիվանդությունների հետ, որոնցից շատերը սրվում են ինքնաբուժման սխալ փորձերի պատճառով։ Մի համալրեք այդ տխուր վիճակագրությունը։ Հիմա դեղերի մասին։ Սա կենաց մահու հարց է։ Եթե դուք ընդունում եք արյունը ջրիկացնող դեղամիջոցներ, ինչպիսիք են վարֆարինը, քսարելտոն, կլոպիդոգրելը, պլավիքս կամ նույնիսկ սովորական ասպիրինը, մասուրի թուրմի հետ դրանց համատեղումը կարող է անկանխատեսելի լինել։ Մի դեպքում այն կարող է չեզոքացնել դեղի ազդեցությունը, մեծացնելով թրոմբի ռիսկը, մյուս դեպքում հակառակը, չափազանց ուժեղացնել, առաջացնելով արյունահոսություն։ Նույնը վերաբերում է երկաթի պրեպարատներին։ Վիտամին C-ն կտրուկ բարձրացնում է երկաթի յուրացումը, ինչը կարող է հանգեցնել օրգանիզմում դրա վտանգավոր կուտակմանը։ Եթե դուք ընդունում եք այս դեղերից որևէ մեկը, մի սկսեք այս բուժումը առանց ձեր բժշկի հետ խորհրդակցելու։ Խնդրում եմ, լսեք ինձ, ձեր բժիշկը ձեր թշնամին չէ, նա ձեր դաշնակիցն է։ Գնացեք նրա մոտ եւ ասացեք. «Բժիշկ, ես ուզում եմ փորձել մասուրի թուրմ, սա իմ դեղերի ցանկն է։ Ինչպես կարող ենք դա անվտանգ համատեղել»։ Խելացի բժիշկը ձեզ կօգնի։ Հիմա գործնական խորհուրդ. սկսեք վարել առողջության օրագիր։ Պարզ տետր է պետք։ Ամեն օր գրի առեք 3 բան։ 1. Ինչպես եք ձեզ զգում առավոտյան, էներգիայի մակարդակը 1-ից 10 սանդղակով։ 2. Ձեր տեսողության վիճակը, նկատել եք արդյոք փոփոխություններ, լավ կամ վատ։ 3. Ցանկացած անսովոր զգացողություն, ստամոքսի ցավ, գլխապտույտ, ցան։ Այս օրագիրը կօգնի ձեզ եւ ձեր բժշկին հասկանալ, թե ինչպես է ձեր օրգանիզմն արձագանքում։ Եվ հիշեք, աստիճանականության սկզբունքը՝ մի սկսեք օրական 2 բաժակից։ Առաջին շաբաթը խմեք օրական ընդամենը կես բաժակ, այն էլ ուտելուց հետո։ Եթե ամեն ինչ նորմալ է, երկրորդ շաբաթն անցեք 1 բաժակի եւ միայն երրորդ շաբաթվանից 2 բաժակի։ Միշտ ապեք, ձեր օրգանիզմին ժամանակ է պետք հարմարվելու համար։ 67-ամյա Սուրենը, իմ հին ծանոթներից, անտեսեց այս խորհուրդը։ Նա ստամոքսի թեթև գաստրիտ ուներ, բայց որոշեց, որ ոչինչ չի լինի, սկսեց միանգամից օրական 3 բաժակ խմել սոված փորին։ 1 շաբաթ անց նա հայտնվեց հիվանդանոցում գաստրիտի սրացումով։ Նա ոչ միայն չբուժվեց, այլև 2 ամիս կորցրեց վերականգնելով ստամոքսը։ Իսկ 74-ամյա տիկին Սոնան, ով ուներ ճնշման խնդիրներ եւ խմում էր համապատասխան դեղեր, նախ գնաց իր բժշկի մոտ։ Նրանք միասին որոշեցին սկսել շատ փոքր դոզայից եւ ամեն շաբաթ չափել ճնշումը։ Արդյունքում 3 ամիս անց տիկին Սոնան ոչ միայն բարելավեց տեսողությունը, այլև բժշկի հսկողությամբ կարողացավ մի փոքր նվազեցնել ճնշման դեղի դոզան։ Վարդանը ուշադիր լսում էր։ Նա հասկացավ, որ ճանապարհը դեպի առողջություն ոչ թե կույր հավատն է, այլ գիտակցված պատասխանատու մոտեցումը։ Նա գիտեր, որ պետք է հարգի եւ իր նախնիների իմաստությունը, եւ ժամանակակից բժշկության նվաճումները։ Բայց ինչպես համատեղել այս երկու աշխարհները։ Ինչպես կառուցել մի ամբողջական համակարգ, որը կպաշտպանի ոչ միայն աչքերը, այլև ողջ օրգանիզմը։ Պատասխանը թաքնված էր ոչ թե մեկ բաղադրատոմսի, այլ ամբողջական կենսակերպի մեջ։ Վարդանը հասկացավ մի կարևոր բան. միայն թուրմ խմելը նույնն է, ինչ փորձել լցնել ջուրը ծակ դույլի մեջ։ Դուք մի կողմից լցնում եք օգտակարը, իսկ մյուս կողմից ձեր սովորությունները քայքայում են ձեր մարմինը։ Դուք հասկանում եք այս պարզ ճշմարտությունը։ Միայն ամբողջական մոտեցումը կարող է տալ իրական կայուն արդյունք։ Եթե դուք շարունակեք ապրել նույն կերպ, ապա նույնիսկ ամենահզոր թուրմը ձեզ կտա ընդամենը ժամանակավոր թեթևացում։ Ձեր անոթները կշարունակեն խցանվել խոլեստերինով, իսկ ստրեսը կշարունակի սպանել ձեր բջիջները։ Բայց եթե դուք որոշեք կառուցել առողջության ամբողջական ամրոց, ապա 3-4 ամիս անց դուք ոչ միայն կբարելավեք տեսողությունը, այլև կզգաք էներգիայի այնպիսի հոսք, որը չեք ունեցել վերջին 20 տարում։ Առաջին հիմնաքարը սնունդն է։ Դուք այն եք, ինչ ուտում եք։ Ձեր աչքերին պետք են ոչ միայն վիտամին C, այլև լյուտեին, զեաքսանտին եւ ցինկ։ Որտեղ գտնել դրանք։ Ոչ թե դեղատանը, այլ Արարատյան դաշտի բարիքների մեջ։ Ամեն օր կիրեք մի բուր թարմ սպանախ կամ թրթնյութ։ Դրանք լյուտեինի չեմպիոններ են։ Շաբաթական 2 անգամ ձեր սեղանին պետք է լինի դդում, ոչ թե պարզապես եփած, այլ ջեռոցում խորոված մի պտղունց կտավատի սերմի յուղով։ Դդումի բետա-կարոտինը յուղի հետ համատեղ վերածվում է վիտամին A-ի, որը կրիտիկական է ցանցաթաղանթի համար։ Ահա ձեզ մի պարզ, բայց հզոր բաղադրատոմս՝ արծվի աչք։ Վերցրեք 1 միջին չափի խաշած ճակնդեղ, 1 քերած հում գազար, մի բուռ մանրացրած ընկույզ եւ մի քանի հատ սև սալորաչիր։ Համեմեք 1 գդալ ձիթայուղով եւ կես կիտրոնի հյութով։ Այս աղցանը ոչ միայն մաքրում է լյարդը, այլև վիտամինների եւ հանքանյութերի իսկական պայթյուն է ձեր աչքերի համար։ Երկրորդ հիմնաքարը՝ շարժումը։
Ձեր արյունը պետք է շրջանառվի։ Ամեն առավոտ արեք 15 րոպեանոց զբոսանք, ոչ թե դանդաղ քայլք, այլ թեթևակի արագ, որպեսզի սիրտը մի փոքր աշխատի։ Քայլելիս արեք պարզ վարժություն աչքերի համար։ Կենտրոնացրեք հայացքը հեռու ծառի վրա 10 վայրկյան, հետո ձեր ձեռքի ափի վրա 10 վայրկյան։ Կրկնեք 10-15 անգամ։ Սա մարզում է ոսպնյակի մկանները եւ կանխում դրանց թուլացումը։ Երրորդ հիմնաքարը՝ հոգեկան հանգստությունը։ Ստրեսի հորմոնը կորտիզոլը բառացիորեն այրում է ձեր անոթները ներսից։ Ինչպես պայքարել դրա դեմ։ Ամեն երեկո քնելուց առաջ անջատեք հեռուստացույցը եւ հեռախոսը։ Նստեք լուռ 5 րոպե։ Պարզապես լսեք ձեր շնչառությունը։ Դուք զգում եք, թե ինչպես է ձեր սրտի զարքերը դանդաղում։ Սա ոչ թե հանգիստ է, այլ ակտիվ բուժում։ Հարվարդի համալսարանի հետազոտողները ապացուցել են, որ օրական 10 րոպե մեդիտացիան 25%-ով նվազեցնում է օրգանիզմում բորբոքային պրոցեսները։ Ձեր օրվա իդեալական ռեժիմը։ Առավոտյան 7-ը վեր կենալ, մի բաժակ տաք ջուր, 7:15 զբոսանք եւ աչքերի վարժություն, 8:00 մասուրի թուրմ եւ շնչառական վարժություն, 8:30 նախաճաշ, օրինակ վարսակի շիլա ընկույզով, 13:00 ճաշ, արծվի աճ կաղցանով, 16:30 մասուրի թուրմի երկրորդ բաժակը, 19:00 թեթև ընթրիք, օրինակ մածուն կանաչիով, 22:00 մեդիտացիա եւ քուն։ 66-ամյա Ռուբենը, ով աշխատում էր որպես հաշվապահ, ապրում էր այս ռեժիմի ճիշտ հակառակ կյանքով։ Նա քնում էր կես գիշերից հետո, սնվում էր ֆաստ ֆուդով, իսկ նրա միակ ֆիզիկական ակտիվությունը տնից մինչև մեքենա քայլելն էր։ Նա ուներ ոչ միայն կատարակտ, այլև շաքարային դիաբետի նախնական փուլ եւ բարձր ճնշում։ Երբ սկսեց այս ծրագիրը, առաջին 2 շաբաթը նրա համար դժոխք էր։ Օրգանիզմը պահանջում էր իր սովորական թույները, բայց նա համառեց։ 1 ամիս անց նա նկատեց, որ աստիճաններով բարձրանալիս այլևս շնչահեղձ չի լինում։ 3 ամիս անց նրա շաքարի մակարդակը եկավ նորմայի սահմաններին։ 6 ամիս անց նա ոչ միայն ավելի լավ էր տեսնում, այլև նիհարել էր 15 կիլոգրամով եւ իրեն զգում էր 15 տարով երիտասարդ։ Նա ոչ թե պարզապես բուժեց մի հիվանդություն, այլ փոխեց իր ողջ կյանքը։ Վարդանը նայում էր այս ծրագրին եւ հասկանում էր, սա ոչ թե սահմանափակումների ցանկ է, այլ ազատության քարտեզ։ Ազատություն ցավից, ազատություն հիվանդություններից, ազատություն կախվածությունից։ Սա ճանապարհ էր դեպի այն կյանքը, որի համար նա ծնվել էր՝ լիարժեք, գունեղ եւ պարզ, եւ նա պատրաստ էր անցնել այդ ճանապարհը մինչեւ վերջ։ Նա պատրաստ էր լսելու վերջին ամենակարևոր խոսքերը, որոնք կամփոփեին այս ողջ իմաստությունը եւ կտային նրան ուժ այլևս երբեք չշեղվելու ճիշտ ուղուց։ Ահա մենք հասանք ճանապարհի վերջին։ Վարդանը կանգնած է նույն պատուհանի մոտ, բայց այսօր նա տեսնում է ամեն ինչ այլ կերպ։ Նա տեսնում է ոչ միայն տան կարմիր կտուրը, այլև յուրաքանչյուր կղմինդրը դրա վրա։ Նա տեսնում է ոչ միայն երկնքի կապույտը, այլև ամպերի նուրբ ստվերները։ Նա տեսնում է Անուշիկի աչքերի փայլը։ Այսօր դուք կանգնած եք նույն ընտրության առաջ, ինչ Վարդանը մի քանի ամիս առաջ։ Դուք ինչ եք ընտրելու։ Այս պահին դուք ունեք բոլոր գործիքները։ Դուք գիտեք հզոր թուրմի գաղտնիքը։ Դուք տիրապետում եք այն ուժեղացնող տեխնիկաներին։ Դուք հասկանում եք անվտանգության կանոնները։ Դուք ունեք ամբողջական կենսակերպի քաղտեզ։ Ընտրությունը ձերն է։ Դուք կարող եք փակել այս տեսանյութը եւ վերադառնալ ձեր սովորական կյանքին, շարունակել խմել դեղերը, որոնք քողարկում են ախտանիշները, շարունակել սպասել վիրահատության օրվան։ 1 ամիս անց ոչինչ չի փոխվի։ 6 ամիս անց մշուշը ձեր աչքերում կդառնա ավելի խիտ։ 1 տարի անց դուք կկորցնեք ձեր անկախությունը, բայց կա մեկ այլ ճանապարհ։ Դուք կարող եք գործել։ Հենց այսօր, եթե դուք այսօր սկսեք, 1 շաբաթ անց կզգաք, որ առավոտյան ավելի հեշտ եք արթնանում։ 1 ամիս անց կնկատեք, որ գույներն ավելի վառ են դարձել։ 6 ամիս անց դուք կզարմանաք, թե ինչպես կարող էիք ապրել առանց այս պարզության։ Սա ոչ միայն տեսողության մասին է, սա ձեր կյանքի որակի մասին է, սա ձեր թոռների հետ գիրք կարդալու, ձեր սիրելի ֆիլմը դիտելու, բնության գեղեցկությունը տեսնելու հնարավորությունն է։ Ձեր տարիքում անգործության յուրաքանչյուր օրը ձեզանից խլում է ոչ թե 1 օր, այլ 1 շաբաթ ապագա առողջ կյանքից։ Մի նվիրեք այդ ժամանակը հիվանդությանը։ Ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք ձեզ 1 տարի անց։ Դուք արթնանում եք առանց ցավի։ Դուք ունեք էներգիա ոչ միայն ձեր առօրյա գործերի, այլև նոր հոբիների համար։ Դուք դեղերի տուփի փոխարեն ձեր սեղանին ունեք ծաղիկների ծաղկաման։ Ձեր հարազատները ձեզ նայում են ոչ թե խղճահարությամբ, այլ հիացմունքով։ Դուք դառնում եք ոգեշնչման աղբյուր նրանց համար։
Ձեր առողջության հանդեպ պատասխանատվություն վերցնելը եսասիրություն չէ, դա ինքնասիրության եւ ինքնահարգանքի բարձրագույն դրսևորումն է։ Դուք արժանի եք լինել առողջ, դուք արժանի եք լինել երջանիկ։ Ձեր մարմինը տաճար է, ոչ թե քիմիական թափոնների պահեստ։ Մենք պետք է անսահման երախտագիտություն հայտնենք բնությանը, մեզ այսպիսի հզոր դեղամիջոցներ պարգևելու համար։ Եվ մենք պետք է շնորհակալ լինենք գիտությանը, որն օգնում է մեզ վերցանել մեր նախնիների թողած իմաստությունը։ Այսօր այս երկու ուժերը միավորվել են, ձեզ տալու առողջության բանալին։ Վարդանն այսօր ոչ միայն տեսնում է աշխարհը, նա այն զգում է։ Նա կրկին սկսել է զբաղվել իր սիրելի գործով, փայտի փորագրությամբ։ Նրա ձեռքերն այլևս չեն դողում, նրա հայացքը հստակ է։ Նա ստեղծում է գեղեցկություն, որը կմնա իր թորներին։ Նա ոչ թե պարզապես երկարացրեց իր կյանքը, այլ այն լցրեց իմաստով։ Այսօր դուք կանգնած եք նոր, առողջ եւ երջանիկ կյանքի շեմին։ Առաջին քայլը ձերն է։ Մի վախեցեք, մի կասկածեք, պարզապես արեք այդ քայլը։ Ես խնդրում եմ ձեզ, եթե այս տեսանյութը ձեզ համար օգտակար էր, կիսվեք ձեր մտքերով մեկնաբանություններում։ Ձեր պատմությունը կարող է ոգեշնչել մեկ ուրիշին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր էլ ավելի հզոր մեթոդները։ Եվ ամենակարևորը, ուղարկեք այս տեսանյութը նրան, ում սիրում եք, նրան, ում առողջությունը ձեզ համար թանկ է։ Եկեք միասին ստեղծենք առողջ եւ ուժեղ համայնք։ Շնորհակալ եմ ձեզ։ Եղեք առողջ։